այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունը ներկայացնում Թուրքիան ունի կրկին խնդիրներ Թուրքիայի արտակարգ իրավիճակների ծառայությունը տեղեկացնում է որ Անտալիայի շրջանում եղանակային կտրուկ տակածման հետևանքով ստեղծվել է հրդեհներ որոնց դեմ ընթանում է պայքար այսինքն իրենք փորձում են այդ հրդեհները հրատապկերպով մարել Բազմաթիվ ռուս զբոսաշրջիկներ կան այս պայդրությամբ այդ քաղաքում եւ նաեւ այն հյուրանոցները, որոնք հայտնվել են հրդեհի տիրույթում, այդ մարդկանց պահում են ուղղակի գերի, որովհետեւ չեն կարողանում անցնել չորս կողմից տարածված է կրակը եւ այս պայդրությամբ էլ Թուրքիայի արտակարգ իրավիճակների ծառայությունը այդ հրդեհը հանգցնելու վերաբերյալ կազմակերպել է գործողություններ, բայց ինչևից է շարունակաբար ամեն ինչ ավելի բարդանում է եւ Թուրքիայի ծովափնյա ամենակարկառուն քաղաքներից մեկը այժմ է արդեն երկրորդ անգամ եւ նման խոշորագույն ձևով Թուրքիան ունի լուրջ պրոբլեմներ, Թուրքիան այժմ ընկավ ջրերեղների տակ, Թուրքիայում եղավ երկրաշարժ եւ հիմա էլ կրկին կրակների մեջ է այդ երկիրը Եվ այս երկրում Թուրքիան կրկին իշխանություն է տալիս Էրդողանին, ինչը որ զարմանալի էր, ամբողջ աշխարհը պատկերացնում էր, որ Էրդողանը կարող է պարտվել, որովհետև ընտրությունները անցան երկրորդ փուլի, ինչը որ նշանակում է ժողովրդի վստահությունը չի բավարարել Էրդողանը եւ պետք է նոր ընտրություններ լինեն արդեն երկու թեկնածուների միջև որից հետո կրկին հաղթում է Էրդողանը եւ կրկին ինքն է իշխանության գալիս, ինչը որ զավեշտալի է, բայց դե փաստ է Հայաստանը պետք է ընդանա առաջ, չնայելով թե ովքեր են իր հարևանները, ովքեր են այդ պետությունների ղեկավարները, մենք պետք է շարժվենք մեր շահին համապատասխան, չնայած նրան, որ այսօր Փաշինյանի վարած քաղաքականությունը շահերը արժանապատվությունը եւ անվտանգությունը խեղաթուրող իրականության է բերում, որովհետեւ չգիտես հիմա մենք արժանապատիվ ենք, անվտանգ ենք, թե ոչ մեկը, ոչ էլ մյուսը։ Սա շատ կարևոր խնդիր է, որովհետեւ Թուրքիան պարբերաբար երես է թեքում Հայաստանից, պարբերաբար ստորացուցիչ ու նվաստալից հայտարարությունները տարածում Էրդողանը, Եվ դրանից հետո Էրդողանի երթունակալության արարողությանը իր մասնակցությունն է ունենում Նիկոլ Փաշինյանը, որը նստած էր նույն երկրորդ շարքին, հետո ասացին, որ առաջին շարքում ըստ կարգ ու կանոնի պետք է նստեին նախագահները, հետո վարչապետերը եւ հետո նախարարները, այդպես շարունակ։ Ինչևիցե 90 միլիոնանոց Թուրքիան կարողանում է տարածաշրջանում ունենալ լուրջ ազդեցություն, իսկ Հայաստանը ստիպված է ուղղակի հաշվի նստել իր հարևանների տնտեսության, բանակի զինվածության եւ բնակչության քանակի հետ, որովհետեւ դու չես կարող ուղղակի 3 միլիոն Հայաստանով, որը աղքատության մեջ թաթախված է եւ 18-ի հեղափոխությունն էլ ոչ մի բան չփոխեց, Այսօրվա արտագաղթի շեմը դրեք նայեք ու կտեսնեք, որ չափազանց շատ է, չենք կարող ասել, որ ամենաշատն է Հայաստանի պատմության, բայց ամենաշատերից է։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է, ադրբեջանական հիստերիան հերթական անգամ շարունակվում է, Ադրբեջանը հայտարարել է, որ Հայաստանը շարունակաբար զինվում է եւ Հայաստանի այս զինվելու պրոցեսը ազդում է հայ-ադրբեջանական խնդրի կարգավորման վրա։ Ինչը տեղի ունեցել, ինչով է զինվում Հայաստանը եւ ինչքանով կարող է այդ ամեն ինչը ազդել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի հարթեցման վրա, պարզաբանում ենք եւ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հայաստանը վերջին շրջանում գնեց Հնդկաստանից զենքեր, իհարկե որպես պետական գաղտնիք չենք հայտարարում ինչից, ինչքան, ինչի համար եւ ինչ զենքեր են, դրանք գիտեն մեր զինվորները, դրանք գիտեն մեր պաշտպանության նախարարության աշխատակիցները եւ պետական մարմինները։ Դրա մասին պետք չի, որ իմանա թշնամին, բայց
Ըստ էության, կան աղբյուրներ, որոնք պարբերաբար հայտնվում են ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների ուշադրության կենտրոնում, որոնք փորձում են կամ իրականում զբաղվում են Ադրբեջանին ինֆորմացիա վաճառելով, նմանատիպ հարյուրավոր մարդիկ են ձերբակալվել տարբեր տարիների ընթացքում և Ադրբեջանը հիմնականում ինչ-որ չափով այս մարդկանցից է ստանում ինֆորմացիա Հայաստանի ունեցած չունեցածի մասին և Ադրբեջանի ականջին հասնում է տեղեկատվություն, որ Հայաստանը շարունակաբար զինվում է և այդ զինվածությունը մի օր Ադրբեջանի վերջը տալու է, հնարավոր է տա, որովհետև այն հաղթանակը, որը Լեռնային Ղարաբաղում գրանցեց Հայաստանը չունենալով զենք, և պետք է նաև արձանագրենք, որ Ադրբեջանի զենքերն ավելի շատ օգուտ տվեցին Հայաստանին, քան Ադրբեջանին, որովհետև պատերազմի ընթացքում շատ դիրքեր և զորամասեր գրավվեցին և այդ զենքը բնականաբար ծառայեցվեց հայոց բանակի հաղթանակի համար, և ստացվում հետևյալը, որ այդ ժամանակներում պետք չէր ունենալ ամեն ինչ հաղթելու համար, իսկ այսօր չնայած նրան, որ Հայաստանը կրկին Ադրբեջանի զիջում է զինվածության և բանակի զորքի քանակով, Հայաստանը ունի հնարավորություններ իր հարցերը լուծելու, և Հայաստան ամենահզոր զենք ունի, մենք միշտ ասել ենք, որ Սփյուռքի հայությունը մի այլ զենք է, ինչը որ չունի Ադրբեջանը, և պատկերացրեք, որ այդ ամբողջ հայությունը ապրեր Հայաստանում, ինչքան հզոր և կայուն կլիներ Հայաստանի վիճակը, որ նույնիսկ Ադրբեջանը համարձակություն չէր ունենա Հայաստանին պատերազմ հայտարարել։ Աշխարում կա 10-ից 12 միլիոն հայ, և որոնցից գրեթե 3 միլիոնը ապրում է Հայաստանի Հանրապետությունում, պատկերացրեք 10 միլիոն հայություն լիներ Հայաստանում, բնակվեր Հայաստանում, ու մենք կլինենք բնակչության թվով ավելի շատ, քան ադրբեջանցներն էին, և մեր տնտեսությունը ևս չէր զիջի Ադրբեջանին, և մենք կունենայինք ավելի հզոր դիրք, ավելի շատ խոսելու տեղ, և Հայաստանի հետ հաշվի կնստեին բոլոր պետությունները, որովհետև Հայաստանը կունենար բնակչության շատ մեծ մաս, և բնականաբար այդ ամեն ինչը ազդելու էր նաև պետության զարգացման վրա, չնայած նրան, որ փոքր երկրում այդքան մարդ դժվար թե կարողանար տեղավորվել, որովհետև հիմնականում Հայաստանում ցավոք սրտի կյանքը միայն Երևանում է եռում, իսկ մարզերում ամեն ինչ սարսափելի վիճակում է։